Արցախյան պատերազմի համար նախատեսված զենք զինամթերքը ապօրինի Հայաստան տեղափոխելու և շրջանառելու համար 54 մարդու մեղադրանք է առաջադրվել, 32-ը դատապարտվել է։ Գլխավոր դատախազությունն է ամփոփել 44 օրյա պատերազմի ընթացքում և դրանից հետո ռազմական գործողությունների շրջաններից զենք զինամթերք հափշտակելու Հայաստան տեղափոխելու տեղեկությունները։ Ապօրինի զենք զինամթերքի մի մասը հայտնաբերվել է Արցախ-Հայաստան ավտոճանապարհի հսկիչ կետերում ստուգումների, մի մասն էլ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում.